Հաննոր եւ որթո եւ ոգուին սրբո ամեն։ Իմաստություն Հոր իսուս՝ դուր մեզ իմաստություն։ Բարին խորել, խոսել եւ գործել առաջիքո ամենայն ժամ։ Իչար խորրթո ծիմանից եւի գործոց փրկե ազմես եւ արժանի դարձրու գոհությամբ փառաբերելու քո սուր բանո հոր եւ սուր ոգուդ աժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Համեցեք։ Խնդրեմ։ նախ <coughs> ուզում եմ բոլորի փոխանցել վեհապար հայրապետի ջերմ գնահատանքները եւ օրտնությունը այս նախաձեռնության առիթով բոլոր նախաձեռնողներին, կազմակերպիչներին բոլոր նրանց ովքեր գոնե մեկ կտոր մծահոկություն ունեն իրենց սրտերում, մտքերում եւ ընդհանրապես կյանքի առաքելություն են դարձրել Այս ամբողջ ժամանակահատվածում գիտեք, որ վեհապար հայրապետը ղերագույն հոգևոր խորհրդի հետ միասին բազմաթիվ առիդներով անդրադարձը կատարել մեր այսօրվա իրականությանը, որոնք մենք ընդանուր առմամբ բնորոշում ենք որպես գողացված ուրախության իրականություն։ Խոցված իրականություն եւ միևնույն ժամանակ սակայն մեզ համար այն մնում է հույսի եւ վերականգնումի ճանապարհ եւ իրականություն եւ այս բոլոր ժամանակներում հստակորեն շեշտվել եւ նշվել է շատ ծարծ կերպով առանց տատամսունների եւ այլ megenabանությունների որ մեզ համար ընդհանրապես մեր գոյության գիտակցության մեր ապրումների, մեր ինքնության համար այսօր եւ ընդհանրապես Արցախը եւ նրա եւ Արցախի եւ ողջ հայ ժողովրդի ինքնության եւ միևնույն ժամանակ ինքնորոշման իրավունքը անսակարկելի է։ ցայն բացարձակ գիծն է եւ սահմանագիծը, որից այն կող մենք չեն կարող անցնել ուղագիորեն Արցախի ինքնորոշման իրավունքը անսակարկելի է եւ այս իմաստով ուզում եմ վերստին ողջունել հայոց հայրապետի անունով բոլոր կազմակերպիչներին բոլոր ներկաներին եւ միևնույն ժամանակ թեպետ եւ ծվերված լինի իմաստով բայց դա մեր կենսագրությունը եւ նաեւ աղբյուրը ակունքը Միևնույն ժամանակ բոլորիս շնորհավորել այն խիզախumi համար որ 35 տարի առաջ այս օրերին ապրում էր մեր ողջ ժողովուրդը միտված լինելով Արցախի եւ մեր կյանքի ազատագրության ընդհանրապես լայն իմաստով։ եւ շնորհավորելով հանդերձ վերստին հաստատում ենք որ մենք կոճված չենք վերջնականապես բարտվելու Այլ կոչված ենք այդ ապարտությունից սովորելու, վեր կանգնելու եւ կրելու եւ կերտելու մեր նոր հաղթանակները։ Աստված զորացնի բոլորիդ։